Մայդենի երկրորդ դասարան դաս 2 Ոսկեծամիկ աշուն Աշուն տատիկը պատվական Խաչատրյան Մորպես բարի է աշուն տատիկը Ձեր հող ու ջրի ոսկե հաթիկը Գիշեր ու ցերեք շերեփը ձերքին հյութ է բաժանում եւ բերք ու բարիք Բաժանում ենա գույներ արևոտ ու գույների հետ անուշ համ ու հոտ տալիս է այդպես ամեն ամեն ինչ իսկ այ իր համար չի փահում ոչինչ եւ դատարկ зерքով գոհ ու սրտաբաց կանգնում է դա ժան ծրտերի դիմաց աշուն հովանես թումանյան դեղնած դաշտերին իջել է աշուն անտառը կրկին ներկել են ախշուն ծաղ բաղմագի հետ փչում է քամին քրշում է տանում տերևը դեղին Տխուր հանդերից մարթ ու անասուն քաշվում են կամած իրենց տունն ու բոն։ Հարցեր։ Ինչpisին է բնությունն աշնանը։ Նկարագրիր ըստ բանաստեղծության։ Քո կարծիքով ինչու են տխուր հանդերը։ Ինչ գույներով կներկեիր աշունը։ Նկարիր աշնանային մի տեսարան։ Վարժություն 1։ Կարթա եւ հիշիր։ Բառերը լինում են միավանկ, աճկ։ Բազմավանկ գլուխ, թակավոր, հուսահատվել, բարձենկոտություն եւ այլն։ Բնագրից ընտրիր միավանք եւ բազմավանք բառեր։ Միավանք բառերեն՝ ող, մարդ, տուն եւ բուն բառերը։ Բազմավանքեն՝ դեղնաց, դաշտեր։ Թեպետ դե եթե օկտագործենք առանց ոкнаги թվի դաշտը նույնպես միავանք բարը ներկել նախ շուն տխուր հանդը միავանք է մարտը միავանք է անասունը բազմավանք է կամացը նույնպես բազմավանք է վարժություն 2 նույն տարիկներ յուրաքանչյուր բարի բոլոր տարերով կազմիր նոր բար Շիվ, շվի, վիճակ, կավիճ։ Ուղագրական բարերում ունենք իչնել եւ մարդ բարերը։ Իչնել բառի մեջ լսում ենք չ, գրում ենք ջ, մարդ բառի մեջ լսում ենք թ, գրում ենք դ։ Վարժություն 3։ Պատկերացրու, որ հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչ է աշունը։ Այնպես նկարագրիր ու բացատրիր, որ հասկանա։ Վարժություն 4։ Որ բարերը տարվա որ եղանակին են ավելի հարազատ։ Կանաչը, արևոտը, անձրևը հալվելը բնորոշ են ղառնանը։ Ձեղինը, արևոտը, շոքը վարելը եւ լողալը բնորոշ են ամրանը։ Ձեղինը անձրևը մշուշը Բնորոշ են աշնանը, իսկ սպիտակը եւ սառույցը բնորոշ են ձմռանը։ Վարժություն 5. Որ բառերն են ընկերներ։ Բառազույգերը գրիր տետրում։ ապակի, լուսամոդ, ձմեր, ձյուն, ալյուր, հաց, գիրք, տառ, ջուր, ձուկ։ Տերևաթապ Հովանես Թումանյան Այ փոքրիկներ, այ սիրոններ, ասաց քամին տերևներին. Աշուն եկավ, մոտե ժմեր։ Ինչ է գողում ծառիցերին։ Ոսկի դեղին վարդ ցիրանի, գույներ հաքեք խայտաբղետ։ Ուջուղերից ծեր մայրենի, եկեք ինձ հետ, փախեք ինձ հետ։ Տերևները հենց լսեցին նախշուն-նախշուն գույներ հական։ Սվսվալով թխուր երկեր, քամու թևին թռան փախան։ Հարց Ինչ էս կարծում, տերևներն ինչու են տխուր երկեր սվսվում։ Վարժություն 1. Նկարագրիր տերևաթափը, օկտագորցելով բանաստեղծության բառերը։ Վարժություն 2. Գորինիր մի երկխոսություն ղառնան եւ աշնան տերևների միջև։ Վարժություն 3. Պատմիր տերևի ճանապարհորդության մասին։ Վարժություն 4. Փոփոխիր՝ մի ավակ բարերից ստացիր բազմավանկ բառեր։ Օրինակը տրված է՝ հող հողագտոր, հողամաս, հողոտ ցառը, ծար, ցարաբուն, ցարաստան, քար, քարքարոտ, քարուքանդ, մատ, մատանին, մատնեմատ, լող, լողորտ, լողավազան։ Ուղագրական բառերն են՝ հակնել եւ թև։ Հակնել բառի մեջ լսում ենք ք, գրում ենք դ։ Թև բարի մեջ լսում ենք էվը գրում ենք եվը Վարժություն 5 Հետաքրքրաշարժ բարեր Ա, Ե, Ի vo ձայնավորները հերթով տեղադրիր վանկերում եւ կստանաս նոր բարեր Այդ միավանկ բարերը դարձրու բազմավանկ Կար, Կեր, Գիր, Կոր Կարող ենք ստանալ բազմավանկ բարեր. կարկուտ, մարթակեր յուրակիր կամակոր վարժություն 6 տետրում գրիր այդ առարկաների անունները բաշանիր վանկերի մտ ռակ մկ ռատ հերախոս չ մուշկ կ ցիկ ինչու է նոեմբերը գույնզգույն նիկոլայ սլադեկո նիկոլայ սլատկով սարի հետևից դուրս եկավ մի ձունաբեր ամբ եւ անտարում ամեն ինչ իրար խառնուեց Սպիտակ <Napastak> նապաստակը տեսավ ու ճղճղաց։ Շուտ ара, շուտ, ձյուն տեղա։ Ես վաղուց արդեն սպիտակ մորթիս եմ հակել, իսկ ձյուն չկա ու չկա։ Անը պըլեց նապաստակին ու շարժվեց առաջ։ Ի՞նչ կարելի, ի՞նչ կարելի, այամ, հետ դարձիր։ Ճճած հողագույն լորիկը։ Եթե գետինը ձյունով ծածկés, ես ի՞նչ պիտի ուտեմ։ Իմ ոտիկները թույլ են, ինչպես ձյունոտ հողի մեջ խոջուճանը։ Համել սպիտակ դյան վրա որ sorts նից կնկատի։ Ամփ զայրացած հետ դարձավ։ Հեյ, ամփ, առաչար, ի՞նչ էստեգում դոփում։ Փնփնհած արջը։ Ին ո՞ր ճծած կիր ձյունով։ Խամուց ու բուչից պաշտպանիր, օտար աչքից ཐակցրու։ Վարժություն 1։ Վերընթերցիր՝ Ձունաբեր, ամփից ի՞նչ է։ Վերընթերցիր՝ Ձունաբեր ամփից ի՞նչ էին խնդրում։ Նապաստակը։ Նապաստակը ձուներ խնդրում։ Լորիկը։ Լորիկը խնդրում էր, որ ձուն չտեղա։ Իսկ արջը դարթալ ձյուներ քնտրում։ Վարժություն 2. Բնագրից գտիր անտեսանելի ը ունեցող բառեր եւ գրիր տետրում։ Եկեք գտնենք. խ, ն, վեց, ճ, ճղ, ճղաց, ճղ, ճ, կ, ճ, ճաց։ Վարժություն 3. Ինչպիսին է ամպը, ինչպիսին է անտառը։ Ամպը կարկտաբեր, անձրևաբեր, սպիտակ եւ ձյունաբեր է։ Իսկ անտարը ծաղկառատ, արևաբեր, պտղաշատ, ծառաշատ, սաղարթավոր։ Ուղագրական բարերն են հետև եւ ворջ բարերը։ Հետև բարի մեջ լսում ենք է-ը գրում ենք է-ը, ворջ բարի մեջ լսում ենք չ-ը գրում ենք ջ-ը։ Վարժություն 4։ Մտածի՛ր թե բարերը ինչու են գրված այս հերթականությամբ։ Շարք առածու մնագրից ընտրելով բարերը. Ամբ, Բուկ, Գայլ։ Առաջին երկու բարերը ունեն 3 տառ, 3 հնչյուն, իսկ երկրորդ բարը ունի 4 տառ, 4 հնչյուն։ Շարունակեք գտնել այնպիսի բարեր, որոնք կունենան 4 տառ, 4 հնչյուն, 5 տառ, 5 հնչյուն եւ այլն։ Կարթա եւ Սովորի։ Եթե բառը սկսվում է 3 բաղաձայնով, ապա վանկերի բաժանելիս սովորաբար առաջին եւ երկրորդ բաղաձայնների արանքում yerevume ը անտեսանելին։ Այդ բաղաձայնների հետ կազմելով 1 վանկ։ Իսկ եթե երրորդ բաղաձայնը գնում է հաջորդ վանկ, թմ, բուկ, խն, ձոր, մը, ցանակ, ամը շարժվեց առաջ։ Կանքնիր, կանքնիր, ոռնացին գայլերը։ Եթե դաշտ ու անտառ ջնով ծածկես, Մենք չենք կարողանա արագվազել։ Իսկ եթե արագ չվազենք, սովից կկոտորվենք։ Ամբը մի քիչ մտածեց ու կանգարավ։ Իսկ անտառից լսվում էին տարբեր ճիչեր ու գොරոցներ։ Մեծ մոտարի, մեծ յունով ծածկիր, ամբին կանչում էին մի կողմից։ Չհամարձակվեց յուն տեղալ, բորնում էին մյուսները հետ դարձիր։ Ամբը մեկ առաջ էր գնում, մեկ ետ։ Մեկ մի քիչ յուն էր տեղում, մեկ դադարում։ Այդ պատճառով էլ նոեմբերը խայտաբղետ է։ Մեկ անձրև է գալիս, մեկ ձյուն, մեկ սառնամանիք է, մեկ էլ տեսար տակացավ։ Միտեղ սպիտակ ձյուն է, միտեղ սև հող։ Ոչ ծմեր է, ոչ աշուն։ Ուղագրական բառը ամփն է։ Ինչպես լսում ենք, այնպես էլ գրում ենք։ Հարցեր։ Ինչ էր ուզում Գայլը ձյունաբեր ամպից։ Ուզում էր որ ձյուն չգա։ Անտարի բնակիցներն ինչու են տարբեր բաներ ցանկանում։ Ամեն մեկը մտածում է իր մասին։ Եթե դու հանդիպես դյունաբեր ամբին, ինչ կասե իր նրան։ Ստեղծիր եր երկխոսություն։ Բարություն 1. Բարի երկը։ Ես խոսք եմ, ես հնջունների իմաստուն խոսք եմ։ Ես ամեն ինչի անունն եմ አንտես, իսկ թե ինձ գրես, բարկը դառնամ ես։ Ու դու կտեսնես, որ իմաստուն եմ։ Ձև երկու, տարը, պոխիր, տարը, եվ ձևերպեսպես։ Վարժություն 2։ Առաջին տառը։ Հիշելով Այբուբենը փոխիր ջուր բառի առաջին տառը եւ ստացիր նոր բառեր։ Դուր, հուր, մուր, լուր։ Վարժություն 3։ Կարդա եւ հիշիր։ Երկու զայնավորների միջև եղած երկու-երեք բաղադայներից սովորաբար հաջորդ վանկը գնում է մեկը։ Բարձրանալ։ Վարժություն 4 շարունակիր եւ գտիր ընդհանուր անվանումը աթոր բազմոց սեղան բասկաթոր ընդհանուր անվանումը կահույք բառն է տետր մատիտ կանոն գիրք ընդհանուր անվանումը գրենական պիտույքներ շուն կատու ակաղաղ կով ոչխար ընդհանուր անվանումը կենդանիներ տանձ սալոր խնձոր ձեղց ծիրան Ընդհանուր անվանումը՝ Միրգ։ Աշուն Գրիգոր Եղիկյան։ Աշունը եկավ ալ կապած, ոսկենկար շալ կապած։ Մրգով լծրեց ծոծ ու բուր, եկավ անկավ դռնեդուռ։ Զայնետ Սոսին, Սաթիկին։ Օկնեք, - ասաց Սաթիկին։ Թուլացել են зерքերես, շատ են ցանըր մրքերես։ Ոսի սբերը ծած բերեք, ինչքան կուզեք։ Հա գերեք։ Ունեմ խնձոր կարմ라թուշ, տանց, սերկևիլ, դեղց ու նուշ։ Ընկույս, կաղին ու փշատ։ Ամեն ինչն էլ՝ լի ու շատ։ Բախաղողը, խաղողը, ափսոս քիչ է խաղողը։ Եկեք, եկեք ինձ օգնեք, շատ որ լինենք, չհոգնենք։ Հարցեր. Ինչպե՞ս եկավ Աշունը։ Նկարագրիր։ Ինչ խնդրեց Աշուն տատիկը երեխաներից։ Ինչու։ Ինչ է ինչ կարծում, ովքեր են օկնում Աշուն տատիկին ważyczion 1. Barrern artagrir syunakov. Yurakanchur barri kogkin grir imastov hamapatasxan arrarkayi anonan. Kanach, tsarr, burtot arch, hetakrkir girk, 3 tsagik, hameg, khagogh. Inchpes nqatecir du statsar barrakapagtsut'yunner. Ugagrakakan barrern en. Mirg, lsumenk k grumenk g, dgts, lsumenk ts grumenk z. Սերկևիլ լսում ենք էվը գրում ենք և Կարթա եւ Սովորիր Կարմրաթուշ խնձոր բարակապակցության մեջ կարմրաթուշ բառը ցույց է տալիս թե ինչpisին է խնձորը ի՞նչ հատկանիշ ունի նա Важность 3 Ընթանուր անվանումը Ծաղիկ հիմա մենք գրելու ենք ծաղիկների անուններ Մեխակ, Վարդ, Կակաչ Յասաման մանուշակ, ծնցաղիկ, միրգ, տանձ, խնձոր, սերկևիլ, խաղող, ձեղց, ցիրան, սալոր, նուռ։ Վարժություն 4. Ինչպե՞սին կարող են լինել բնագրում նշված մրkerchief-ը։ Գրի՛ր դետրում։ Ինչ մրkerchief-որ հանդիպենք եկեք գրենք բառակապակցություններ։ Կարմրաթուշ խնձոր, հասուն տանձ, խաղցր սերկևիլ։ Կարմիրաթուշ ձեղց, համեղ նուշ, յուղալի ընկույզ, մեծ կաղին, քաղցր փշատ, համեղ խաղող, ամիսներ եւ 4 եղանակ, ղազարոս աղայան։ Մարտը տալիս է ձնցաղիկ, ապրիլը կապույտ մանուշակ, մայիսին ծածվում է վարդը, սոխակը երկում անուշակ։ Հունիսը մեծ խոտ է տալիս, իսկ հուլիսը արած ծորեն։ Օգոստոսը՝ տանց ու խնձոր, եւ ուրիշ շատ հասուն մրգեր։ Սեպտեմբերը մեզ տալիս է խաղողներ, տեսակ, տեսակ։ Հոկտեմբերը՝ կարմիր գինի, նոեմբերը՝ բոգ ու տակ։ Դեկտեմբերին ձյուն է գալիս, հունվարին ծածկում սառ ու ձոր։ Փետրվարին սկսվում է փոփոխակի ծուրտ ու տակ օր։ Վարժություն 1։ Որ քառատողը տարվա ո՞ր եղանակն է ներկայացնում։ Առաջին քառատողը ներկայացնում է գարունը, երկրորդ քառատողը ամառը, երրորդը - աշունը եւ վերջինը - ձմեռը։ Վարժություն 1. Տեծում գրիր թե ինչեր են պատկերված առանց նածրու երկու խմբով. խաղող, մանուշակ, խնձոր, տանձ, ձնցաղիկ, վարդ։ Կառանձնացնենք մրգերը եւ ծաղիկները։ Ուղագրական բառը՝ բողքն է։ Ինչպես լսում ենք, այնպես էլ գրում ենք։ Վարժություն 2։ Բնագրից արտագրիր ամիսների անունները, սկսելով հունվարից։ Հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր։ Վարժություն 3։ Ինչպիսին է ամառը։ Ինչպիսին է ձմեռը։ Բարակապակցությունները գրի՛ր տետրում շոկ ամար ցուրտ ձմեր դյունոտ ձմեր մրքարատ ամար կանաչ ամար սպիտակ ձմեր վարժություն 4 ինչպիսին է աշունը ինչպիսին է գարունը բարակապակցությունները գրիր տետրում ծաղկարատ գարուն դեղին աշուն անձրևոտ աշուն մշուշոտ աշուն կանաչ գարուն արևոտ գարուն ինչպես բարերը գետնանցան Մի օր եկեք բարձրանանք Սարը նախադասությունը նստեց մի գնացք ու հասավ ինքև գետը Նա ուզում էր սարի կտարից դիտել արևածագը Գետի միուսափը Նա պիտի նավակով անցներ Նավապետ թզուկն ասաց Իմ նավակը շատ փոքրիկ է միանգամից միայն մեկ վանք կարող է տեղափոխել Այ նախադասություն Դու չես տեղավորվի Նախադասությունն ասաց Իմ սիրելի բարեր Արա-คารակ բաժանվեք վանկերի, որ կարողանանք անցնել միուսափը։ Եկեք բանն անմիջապես բաժանվեց երկու վանկին։ Եկեք ու վանկ առ վանկ անցավ միուսափը։ Բարձրանանք բառը չգիտեր, ինչպես բաժանվի վանկերի։ Իրարեր խառնվել։ Սիրելի երեխաներ, եկեք օկնենք նրան, չէ՞ որ մենք արդեն գիտենք, թե բառերն ինչպես պետք է բաժանել վանկերի։ Բարձրանանք Ասմի բառն է Վանք առվանք գետնանցավ։ Սարը բառը ավելի հեշտ բաժանվեց վանքերի ու անցավ։ Խառնագիր։ Բառի տառերը խառնվել են։ Ձերականքն իր բառը։ Թզուկ, սար, գետ, վանք, երеха, նավակ, գնացք։ Վարժություն 2։ Հետաքրքիր է։ Վազորթուհիները շտապ մտեցին մrcավարին։ Ինչպես տեսնում ես վազորթուիները բարի մեջ կան բոլոր զայնավոր հնչյունները։ Հետաքրքրաշաժ է նաև հեծանվորթուի բառը։ Որոշիր, բոլոր զայնավորները կան այս խմբում։ Ա զայնավորը չկա։ Ուղագրական բառը միանգամից լսում ենք ք գրում ենք գ։ ヴァン қа խախ։ Նախադասության բառերի վանկերը խառնվել են։ Վերականգնի՛ր նախադասությունը։ Եկեք սարը բartzranank մյուս app-ին վանկերը նորից իրար միացան ու դարձան բարեր։ Բարերն էլ իրար միացան ու դարձան նախադասություն։ Եվ ուրախ ուրախ սկսեցին բարձրանալ սարը։ Սիրելի երեխաներ, իսկ դուք ինչպե՞ս եք բարերը գետի մյուս app-ն անցկացնելու։ Չէ՞ որ տետրի լուսանսկի գիծը նման մի գետ է։ Երբ հասնում եք լուսանսկի գծին, բայց բարը դեռ չի վերջացել։ Ինչ կանոն։ Իհարկե՝ տողադարձ։ Իսկ ինչպե՞ս ճիշտ տողադարձ անենք։ Դրա համար բառը նախ մդքում բաժանենք վանկերի։ Տեսնենք թե ո՞նի վանկը տեղավորվի ոչ էլ լուսանցքի գիծը։ Հետո գծիկ դնենք, իսկ մնացած վանկը կամ վանկերը տեղափոխենք հաջորդ տող։ Չմոռանաք նաև անտեսանելի գլխարկ դրած «ը»-ին։ Չէ՞ որ նա վանկ կազմելիս հանում է իր գլխարկն ու առոք-փարոք տեղ գრავում վանկեր տեղափոխող նավակում։ Հարցը՝ Ինչու նախադասության բարերը բաժանվեցին վանկերին որբեսի տեղավորվեն նավակում եւ գետնանցնեն Նու ինչպես տողադարձը դու ինչպես ես տողադարձանում բաժանում ayın վանկերի վարժություն 1 հանելուկ Բաժանում եմ բառը ես կեսը տանում հաջորդ տող որ ինձ դու ճիշտ կատարես բառը պիտի վանկատես տողադարձ խնդուկ արա ասա մի տառն ինչու ես տողադարձ արել Իսկ ինչ անեի թղթից արդեն ծածեր անցնում։ Ուղագրական բառն է բարձրանալ։ Նսում ենք ց գրում ենք ձ։ Վարժություն 2։ Բնագրից ընտրիր Երևան, Խարավանք, Հնգավանք, մեկական բառ եւ ցողադարձիր բոլոր հնարավոր ձևերով։ Ես կանեմ մեկ օրինակ, մյուսները դուք ինքնուրույն կանեք։ Օրինակ, հենց ցողադարձ բառը։ Առաջին դեպքում առաջին ձևով Թողադարձը կկատարենք այսպես՝ տողադարձ։ Երկրորդ ձևում տողադարձ։ Երևան քարերը կարող ենք տողադարձ կատարել երկու ձևով։ Վարժություն 3։ Հիշում ես, որ Եվը 2 կամ 3 հնչյունի նշան է։ Արև, տերև, բարև բառերում 2 հնչյուն է։ Նաև Եվըս բառերում 3 հնչյուն։ Փարահանդես, անտարում։ Ըստ Լեդա Միլևայի, աշունը մտած սոսիների անտառն ու ներկեց բոլոր տերևները։ Անտառը դեղին, կարմիր, ծիրանի վառ զգեստներ հագավ։ Ամառը քուն մտած հովերը զարթնեցին։ Վերջին իրենց սրինգներն ու նովագեցին։ Տերևներն ուրախությունից ծափ տվեցին եւ ծարեցին ու բարեցին։ Սրինգների նվագն աշխուժ էր ու զարնգուն։ Նուրբ ու բարակ կոթերով տերևները հեշտությամբ փոկվեցին ու հովերի հետ թռչկոտեցին։ Հարցեր Ինչ զգեստներ նվիրեց Աշունը цаրերին՝ դեղին, կարմիր եւ ծիրանի։ Տերևներն ինչու սկսեցին բարել, որովհետեւ հովը նրանց խշեց։ Բաժություն 1. Վանքերի բաժանիր հետեւյալ բառերը։ սրինգ, տերև, դե� զարդ, նել, ն, վակ, մաս, ռե, նի։ Հişիր անտեսանելի գլխարկով ը-ին։ Բաժություն 2. Հետաքրքիր է, որ իևը կարող է դառնալ 1 լրիվ բանգ։ Նա եւ եվ, գիտես, իևը նաեւ բառ է։ Օրինակ՝ ես եւ դու։ Վարժություն 3։ Քանի տառ եւ քանի հնչյուն ունեն հետեւյալ բառերը։ Երևալ՝ 5 տառ, 7 հնչյուն։ Արև՝ 3 տառ, 4 հնչյուն։ Երևան՝ 5 տառ, 7 հնչյուն։ Սևան՝ 4 տառ, 5 հնչյուն։ Նաև 3 տառ 5 հնչյուն։ Հարեվան 6 տառ 7 հնչյուն։ Ուղագրական բառը զարդնել։ Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Եվի երկը։ Ծանոթանանք, ևն եմ ես։ Ինչ տառի տեղ չդնես։ Ես նշանեմ པարզապես։ Նաև բառ եմ տառիպես։ Բառամիջում, բառավերջում ընդհանեն 2 հնչյուն։ Իսկ թե գնամ ես արչևից կամ էլ մնամ men menակ ի՞նչ եկ ուզում 엘իևից 3 հնչյուն կդառնամ Իսկ թե բախտս շատ բերի ու տողադարձ անելիս նշանն ուղիղ վրաս ընկնի կбаժանվեն երկու մասի Մենք հիմա ի՞նչ անենք հարցրին տերևները Դու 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 պատասխանեցին հովերն իրենց սրինկներով Չհասկացաք այսօր մեր параհանդեսն է լինելու տեսեք ուրենիներն արդեն ոսկե ու զոծել են իրենց մազերը այն ջահել կաղնին հակել է կարմիր զգեստը նույնիսկ մաստրենին հացրել է զարթարվել գնանք પરાհանդես է գնանք այսպես նվագում էին հովերը իսկ տերևները կեչու վար տերևները պատտվում էին հապ պատտվում *}\* պարում էին ու թրջկոտում ով կարող էր նրանց կանգնեցնել չէ որ પરાհանդեսի էին հราวիրված հարցեր Պատկերացրու թե հայտնվել ես անտառում։ Տեսել տերևների પરાհանդեսը։ Ինչ կպատմես։ Շարունակիր։ Ինչ պատահեց પરાհանդեսում։ Վարժություն 1։ Նախադասություններն արտագրիր տետրում՝ պահպանելով բառերի տողադարձված ձևերը։ Լավ հարևանը ոսկի է։ Մայրաքաղաքի մայրաքաղաք Երևանը գեղեցիկ է։ Արտեն տերևաթափ է։ Ուղագրական բառերն են։ Այսօր ոսկե զոծ։ Երկու բարերում էլ բարամիչում գրում ենք օ։ Իսկ գիտեք թե ինչու։ Որովհետև դրանք առանձին բարերի առաջին տառն են։ Օր և օձել։ Բաժություն 2։ Կարթա եւ սովորիր։ Թողադարձելիս բարամիչի «ե»-ը բաժանվում է երկու բաղադրիչների՝ «ե» եւ «վ»։ Իսկ եթե թողադարձն ուրիշ տեղից է արվում, նա մնում է «ե»։ Օրինակ՝ հարե, վան, հա, ռևան։ Երևան Երևան Տերե ヴァթապ Տերեվա թապ Ոսկե ծամիկ Աշուն ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ Բաժություն 1 Աշնան պատկերը նկարելու համար ի՞նչ գույներ կընտրես Աշուն եկավ Սիրուն Աշուն Ոսկի փրեց այգում դաշտում Տերևի հետ պարեց քամին մշուշ պատեց հанд ու սարին Երկինքը լուր արցունք թափեց Գետը տխուր երկեր երկեց։ Իսկ ծառերը, որ լսեցին, ուրախ ծայնով խշխշացին։ Խարատողերն ընթերցելիս՝ «Ինչ տեսար, ինչ լսեցիր եւ ինչ ցացիր։ Նկարագրիր եւ նկարազարդիր։ Թողադարձի մասին ո՞րտեղ ցաղորցության մեջ կարդացիր։ Ինչ իմացար բացատրիր։ Շրջապատի բնությունը դիտելով՝ ինչպե՞ս է զզգում Որաշունը։ Ինչ հոգսեր է վերում աշունը թրջուններին ու անտարի մյուս բնակիչներին»։ Ինչ նոր վերնագիր կառաջարկեիր այս բաժնի համար Նկարիր մի աշնանային տեսարան Պատմիռ նկարի բովանդակությունը Մդքում լրացրու խաչբառը Ստացված բառով կազմիր բառակապակցություններ Որսորդ Սվսվալ ոսկեզոծ տերև ծաղկել પરાհանձես ամպ դեղին ներկել ոսկե ծամիկ Հորինիր մի պատմություն շահկամի աշնանային երկահավաքի մասին